մենք լվացվեցինք, ասեմ ավելի մի քիչ ապեջիկին սիրեցինք նորը ժարնել։ Հիմա եկել է հերթը մարզվելու երկրորդն է։ Եկեք նախ լվացվելունի մոտ դնենք պլյուս։ Հատուկ եմ տենց տեղեր թողել։ Այդենց տրեցինք, հիմա փակում ենք։ Իրականում ես այս նոր մտածեցի, որ կարելի է ցուցակը գրել, թե ինչ պետք է անենք, բայց ցանկալի է, որ այս ցուցակը մենք գրենք նախորդ օրը։ Գնացինք։ Հիմա մարզվում ենք, տեսեք ես ինչպես եմ մարզվում։ Ես որ շապիկ եմ։ Հա։ Նախ ձերքերը պահում ենք այսպես, նախ եկեք մի հատ տակացնենք մեր մկանները։ Տակացնում ենք մկանները, բացում ենք ձեռքերը, խաչում ենք, բացում ենք, խաչում ենք, բացում ենք, խաչում ենք այդպես։ Հիմա կասեք ես մայկեն ես աղջիկը հակով շատ մեծ է, այո մեծ է, սա իմ քույրիկի մայկան է։ Իմը չէ էլի իհարկե։ Իսկ ստեղ որ մեկ-մեկ տեսնում եք ծակ բան, էդ իրա ձևն է դից։ Մենք իրար հետ ենք այս մայկին առել, տենց ծակ է։ Հիմա տակացնում ենք այսպես։ Իսկ ճիշտ երկ դնեցին։ Մամա, չփողեք ես երկը։ Չփողեք ես երկը։ Մենք սրա տակ մարզանք ենք անում ու նկարում ենք։ Գնասար։ Մամա, նկարում ենք, ու փողեք փողեք։ Ասի չփողեք ես երկը։ Es que es que es para mí.